Դուգդիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշեղյանը, բարի օր։ Մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր աշխատանքային այցով կժամանի Վրաստան, Նիկոլ Փաշինյանը Բաթումիում կհանդիպի Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ, ինչպես նաև հանդիպումներ կունենա ընդլայնված կազմով։ Մինչ այդ Նիկոլ Փաշինյանը ընդունել է սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության ներկայացուցիչներին, շեշտել է կուսակցության դերը Սփյուռքի համայնքներում և այս առումով կարևորել նման հանդիպումների միջոցով հայրենակիցներին անհրաժեշտ տեղեկատվության փոխանցումը։ Կենտրոնական վարչության ատենապետ Համբիկ Սարաֆյանը կուսակցության աջակցությունը հայտնել կառավարությանը երկրի առաջ ծառացած մարտահրավերների հաղթահարման գործում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Սպիտակ տանը հանդիպել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ, քննարկել են տարածաշրջանային անվտանգության իրավիճակը, երկկողմ հետաքրքրության հարցեր, համագործակցության զարգացումը, էներգետիկայի, տնտեսության, ժողովրդավարության շրջանակներում, ինչպես նաև քննարկել են արտատարածաշրջանային կարևոր հարցեր։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մեկնել է Խորվաթիա մասնակցելու Դուբրովնիկի համաժողովին։ Նախատեսված է Միրզոյանի մասնակցությունը համաշխարհային կարգը խախտված, ինչպես կայունացնել համաշխարհային քաղաքականությունը պանելային քննարկման, ինչպես նաև հանդիպումներ գործընկերների հետ։ Մինչ այդ Հայաստանի և Ֆրանսիայի արտգործնախարարներն են քննարկել տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերը։ Ֆրանսիայի արտգործնախարարն ընդգծել է, որ միայն միջազգային իրավունքը հարգող և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության այնտեղ ապրելու հնարավորությունը երաշխավորող համաձայնությունը հնարավոր կդարձնի Հայաստանի և Ադրբեջանի միջև արդար ու տևական խաղաղությունը։ Կատրին Կոլոնան շեշտել է, որ հայերը պետք է հնարավորություն ունենան ապրելու Լեռնային Ղարաբաղում իրենց իրավունքների և մշակույթի հարգմամբ։ Ֆրանսիան մոբիլիզացվել է այն արդար խաղաղության համար, որը հարգում է միջազգային իրավունքը։ Թվիտերյան իր էջում գրել է Կատրին Կոլոնան, Ֆրանսիայի արտգործնախարարը, Գրությանը կից սունյաց բնապատկերից լուսանկար հրապարակելով։ Այս ֆոնին Փարիզի քաղաքային խորհուրդը միաձայն կողմ քվեարկել Արցախին 20,000 եվրոյի մարդասիրական օգնություն ուղարկելու նախաձեռնությանը։ Հեղինակը Փարիզի փոխքաղաքապետ Արնո Նգաչյանը, որը հույս է հայտնել, որ օգնությունը կկարողանան անցկացնել Լաչինի միջանցքով և այն հասիատերերին կհասնի։ Նա հիշեցրել է, որ վերջերս ֆրանսիացի պատգամավոր Նատալի Լուազոն այցելել է Լաչինի միջանցք, ինչի համար ենթարկվել էր Ադրբեջանի իշխանությունների սպառնալիքներին։ Արդարադատության միջազգային դատարանը վերաստատել է 2023 թվականի փետրվարի 22-ի որոշումը։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակի փոխանցմամբ այդ որոշմամբ դատարանը պարտավորեցրել էր Ադրբեջանին ձեռնարկել բոլոր միջոցները երաշխավորելու Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Գտել է, որ այդ պահին չկա իր որոշումը լրացնելու անհրաժեշտություն։ Երասխում օտարերկրյան ներդումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի աշխատանքը կատված արվիճակում է։ GTB Steel ընկերության տնօրեն Տիրան Հակոբյանը Սպուտնիկին հայտնել է, թե պատճառը Ադրբեջանի կողմից գործարանի թիրախավորված լինելն է։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանն ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնակատար Նիլս Թոքին, անդրադարձել են միջազգային կազմակերպությունների կողմից կառավարության ծրագրերին զուգահեռ իրականացվող զարգացման ծրագրերի ցանկարի ռազմավարության ու տրամաբանությանը, քննարկել են համատեղ աշխատանքի և համագործակցության նարնչվող հարցեր։ Փաստաբանները երրորդ բողոքի ակցիա են սկսում, պահանջում են ոստիկանապետ Արամ Հովանիսյանի հրաժարականը։ Ոստիկանության բաժիներում փաստաբանների նկատմամբ բռնություններով պայմանավորված գործադուլը կայանալու է հուլիսի 11-ից 13-ը։ Եթե դատարանը դրական արձագանքի Դավիթ Տոնոյանի միջնորդության, ապա 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը պատրաստ է օգոստոսի 1-ին նիստ հրավիրել ազատության, ասել է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Առանձնապես խոշոր չափերի յուրացում կատարելու համար մեղադրվող Դավիթ Տոնոյանն օրերս հայտարարեց, որ հուլիսի 4-ին միջնորդություն է ներկայացրել հակակոռուպցիոն դատարան, խնդրելով թույլատրել ներկայանալ հանձնաժողովի նիստին։
Հայաստանի պետական բյուջեի ծախսերը 2023 թվականի առաջին եռամսյակում ավելացել են ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնար ժողովի նիստում։ Հայտարարել է, թե պլանի էական թերակատարում եղել է, հատկապես կապիտալ ծախսերի մասով, որոնք 2022 թվականի համեմատ ավելի ցածր են ոչ միայն տոկոսային, այլև բացարձակ արտահայտությամբ։ Իսկ այս ընթացքում դուք բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։ Սումգայիթի դատարան Ադրբեջանի կողմից մայիսին առևանգված երկու հայ զինծառայողներին դատապարտել է 11.5 տարվա ազատազրկման, դատախազությունը միջնորդել էր 12 տարվա համար։ Մայիսին առևանգված հայ զինծառայողներ Հարություն Հովակիմյան ու Կարեն Ղազարյան Ադրբեջանում մեղադրվում են սահման ապօրինի հատելու և իբրև դիվերսիոն փորձի համար։ Թուրքիայի կենտրոնական հատվածում գտնվող Կայսերի նանգի Թոմարզա շրջանում հայկական Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին փլուզման եզրին է։ Եկեղեցու տանիքին նկատել են ճաքեր և կոտրված հատվածներ, իդեպ եկեղեցին կառուցվել է 1837 թվականին։ Կիևում Վրաստանի դեսպանը հայտարարել է, որ Կիևը լքելու որոշումը վկայում է երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների մակարդակի չսման մասին։ Դրան հաջորդում է դիվանագիտական հարաբերությունների խզումը, ասել է դեսպանը։ Ռուսական ուժերը Գորի շրջանի մոտ այսօր առավոտյան Վրաստանի 6 քաղաքացիների են ձերբակալել, Վրաստանի պետական անվտանգության ծառայության ղեկավարի առաջին տեղակալի խոսքով Թբիլիսին միջադեպի մասին տեղեկացրել է միջազգային գործընկերներին Վրաստանում Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Հյուսիսատլանտյան դաշնքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հույս է հայտնել, որ ՆԱՏՕ-ի երկրները հուլիսի 11-ից 12-ը Վիլնյուսում կայանալի գագաթնակ ժողովում կպայմանավորվեն ավելացնել պաշտպանական ծախսերը և այդ ոլորտում ծախսել համախառը ներքին արդյունքի առնվազն 2%-ը։ Նա ընդգծել է, որ ՆԱՏՕ-ի անդամ բոլոր պետություններից ակնկալում է այդ պարտավորությունների կատարում։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Ջանետ Յելենը ժամանել է Պեկին չինացի պաշտոնյաների հետ քննարկելու երկու երկրների միջև լարված հարաբերությունները հարթելու տարբերակները։ Յելենն ասել է, որ նախագահ Բայդենը հանձնարարել է խորացնել շփումները երկու երկրների միջև։ Վագներ մասնավոր ռազմական ընկերության հիմնադիր և ղեկավար Եվգենի Պրիգոժինը Բելարուսի տարածքում չէ։ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, թե Պրիգոժինն այժմ Սանկտ Պետերբուրգում է։ Լուկաշենկոն նշել է, որ վտանգ չի տեսնի, եթե վագներականները տեղափոխվեն Բելարուսի տարածք։ Մոսկվայում հարձակման է ենթարկվել իրավապաշտպան Ելենա Պոնոմարյովան, հաղորդվում է, որ հասարակական տրանսպորտի կանգառում անայտ անձինք կանաչ հեղուկ են լցրել նրա վրա, ինչի հետևանքով իրավապաշտպանը աչքի երկրորդ աստիճանի այրվածք է ստացել։ Ռուսաստանցի իրավապաշտպանն ավելի վաղ ազանգել էր իր և ընտանիքի դեմ սպառնալիքների մասին։
Moskvan շատ ուշադիր կհետևի Զելենսկու և Էրդողանի բանակցություններին լրագրողների հետ զրույցում ասել է Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա նշել է, որ առաջիկայում կարող են տեղի ունենալ շփումներ նաև Պուտինի և Էրդողանի միջև, ժամկետների և բանակցությունների ձևաչափի մասին Պեսկովը մարամասներ չի հայտնել։ Սպիտակ տան վարչակազմը պատրաստ է Կիևին տրամադրել կասետային զինամթերք, New York Times-ն է փոխանցում, համապատասխան որոշումն առաջիկայում կհրապարակվի։ Կասետային զինամթերքը մարտագլխի Rum cam hretanain arc vor lisca vorvațe taratesac paituțicnerov. Կախովկայի հիդրոէլեկտրակայանի ամբարտակի պայթունից 1 ամիս անց ջրամբարը վերածվել է չորացած ձկների գերեզմանոցի և գրեթե ցամաքել է. Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, թե Կիևը կանխագուշակել էր հակարձակման դժվարությունները և դաշնակիցներին խնդրել հնարավորինս շուտ և շատ զենք տրամադրել, որպեսզի ռուսներին ժամանակ չտա պաշտպանություն ուժեղացնելու համար։ Ուկրաինական զինված ուժերի գլխավոր շտաբն էլ տվյալները հրապարակել պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 232.900 ռուս զինվորի։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր հիրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։